Քոչարյանը որ եկավ, ներքին պարտքը տրիլիոնների էր հասնում, երևակայի, միլիարդների էր հասնում։ Ուսուցիչը աշխատավարձ տարիով չի ստացել։ Ես աշխատել եմ 9 ամիս, ես աշխատավարձ չեմ ստացել։ Թոշակառուն տարիով թոշակ չի ստացել, բժիշկը աշխատավարձ չի ստացել, նպաստառու նպաստը չի ստացել։ Ասում է թալանել է։ Բա այդ որ եկավ թալանեց, ոնց 6-7 ամսում այդքան պարտքը փակեց։ Այն դեպքում որ մոտ точно կարող է չասեմ, 5-6 միլիարդի արտաքին պարտք ուներ, 2-3 միլիարդ արտաքին պարտք փակեց։ Այդ ոնց թալանեց ու որ պարտք փակեց։ Ուրիշ բան չեմ ասում, ես էդ իմ լսածն եմ ասում։ Էդ ինչ թալան չէր, որ ներգաղթ եկավ։ 100 հազարից ավել մարդ է ներգաղթվել։ Մարդիկ եկան, բայց այդ ոնց եղավ, որ երկնիշ թվով տնտեսական աճ եղավ։ Թալանել հա, թալանել հա։ Այդ թալան չեն ես դու ես։